Մահացած համարվող տղամարդը դիահերձարանում վերակենդանացել է։ Հնդկաստանից բժիշկները հայտնել են, որ տղամարդը մահացել է դժբախտ պատահարի հետևանքով, սակայն դիահերձարանում պարզ է դարձել, որ վերջինս ողջ է, գրել է գազետառուն։ Շրիկեշ Կումարը կորցրել է մոտոցիկլետի կառավարումը և մայրուղու վրա վթարի է ենթարկվել։ Նա ծանր վիճակում տեղափոխվել էր հիվանդանոց, որտեղ բժիշկները փորձել էին վերակենդանացնել հիվանդին, սակայն բժիշկներին չէր հաջողվել կայունացնել 45-ամյա տղամարդու վիճակը։ Հնդիկի զարկերակը կանգ էր առել։ Բժիշկները Շրիկեշի ընտանիքին հայտնել էին, որ տղամարդը մահացել է։ Դրանից հետո Կումարին ուղարկել էին դիահերձարան, որտեղ նա 6 ժամ գտնվել էր սառցախցիկում։ Երբ հարազատներն ու ոստիկանները եկել են զննելու և վերցնելու դիակը, նրանք անակնկալի են եկել, տղամարդը սկսել է շնչել։ Արդյունքում տուժածը կրկին տեղափոխվել է հիվանդանոց։ Այժմ հնդիկը կոմայի մեջ է, սակայն բժիշկները դրական կանխատեսումներ են անում։ Ոստիկանությունը արդեն հետաքննություն է սկսել, որի արդյունքում տղամարդու մահը արձանագրած մեղավորները պետք է պատժվեն։